Կերլարումը կամ ստրեսը առաջացնում են ֆիզիկական, էմոցիոնալ կամ հոգեբանական լարվածություն։ Ստրեսը ձեր մարմնի արձագանքն է այն ամենին, ինչը պահանջում է ուշադրություն կամ գործողություն։ Ստրեսը կյանքի ամենասովորական մասն է, յուրաքանչյուր մարդ ինչ որ չափով ստրես է ապրում։ Մի փոքր ստրեսը նույնիսկ լավ է մարդու համար, որպեսզի նա կարողանա ինքնապաշտպանվել, բայց այն կարող է լինել վնասակար, եթե այն չափից շատ է և դժվար է կառավարվում։ Ստրեսը ազդում է ինչպես ուղեղի, այնպես էլ մարմնի վրա։ Ֆիզիկապես այն կարող է լարել ձեզ, ձեր մարմինը և առաջացնել մկանային ցավեր, գլխացավեր, սրտի արագ աշխատանք, արյան ճնշման բարձրացում, ստամոքսի և այլ խնդիրներ։ Ստրեսի հետևանքներն են անքնությունը, անհանգստությունը, դեպրեսիան, զայրույթը, վատ կենտրոնացումը, քաշի կորուստը կամ ավելացումը, քնի աշխուժության պակասը։ Բարձր ստրես ունեցող մարդիկ կարող են օրվա ընթացքում երկար քնել, հոգնած զգալ, ինչպես նաև ավելի քիչ ակտիվ լինել։ Ստրեսը նաև սոցիալական խնդիրներ է ստեղծում, ինչպիսիք են մեկուսացումը, միայնությունը։ Ստրեսը հաղթահարել սովորելը շատ կարևոր է մարդկանց մտավոր և ֆիզիկական առողջության համար։ Եթե դուք դժվարանում եք կառավարել ձեր ստրեսը, ապա հոգեկան առողջության մասնագետը կարող է ձեզ օգնել բացահայտել ձեր ստրեսի հիմնական պատճառները և սովորեցնել ստրեսի կառավարման ամենատարբեր մեթոդներ։ Դիմեք օգնության, ստացեք անհատական թերապիա, միացեք ստրեսի կառավարման խմբերին, որոնք կարող են օգնել ձեզ հասկանալ ձեր ստրեսի պատճառը։ Օգնությունը հասանելի է, զանգահարեք հենց այսօր 1-800-854-77-71։ Ձեր զանգը գաղտնի է։